Բարիօր բոլորին, այսօր միասին կպատրաստենք բանանով պանքեյք։ Պատրաստելու համար նախ բանանը տրորում ենք։ Բանանի վրա ավելացնում ենք դեղնուցները և խառնում ենք։ Խառնելուց հետո ավելացնում ենք կաթը, ձեթը, շաքարավազը և նորից խառնում ենք։ Մաղով անցկացնում ենք այլյուրը, փխրեցուցիչը և վանիլինը, անցկացնելուց հետո խառնում ենք։ Խառնելուց հետո ստանում ենք այսպիսի խմոր։ Կաթսան տաքացնում ենք, կաթսայի մեջ 1 գդալի չափով լցնում ենք խմորից, թողնում ենք այնքան, մինչև երեսին առաջանան բխբճակներ, երբ առաջանում են բխբճակներ, շրջում ենք հակառակ կողմով և թողնում ենք մոտ 30 վայրկյան։ Այսօրվա համեղ արագ պատրաստվող պանքեյքներ արդեն պատրաստ են, պատրաստեք նաև դուք, շատ համեղ են ստացվում, այսօր այսքանը, ցտեսություն։